հաճելի է վերանորոգված, ավելի արդիականացված բեմում աշխատելը։ Այդ ամենը այնքան ոգևորող է, լույսային, ձայնային, տեխնիկան, անշուշտ միայն օգնում է դերասանին աշխատել։ Театр работает на высоком. Թատրոնն աշխատում է տեխնիկական բարձր մակարդակով։ Ունենք լազերային պրոյեկտոր, ժամանակակից ձայնային համակարգ, որը մեզ համար նոր են ձեռք բերել։ Առաջ, ասենց թղթից ֆիլտրեր էին, որը կտրտում էինք, նոր դնում էինք, ասենք ինչ-որ մի լույս, ինչ-որ մի գույն ստանալու համար։ Հիմա դե ամեն ինչը LED համակարգով է ու վահանակն էլ է նոր, լույսերն էլ են բոլորը նոր։ Լույսեր կան, շարժական են, հա, ֆիզիկապես պետք չի, որ դու իջնես, շարժես։ Ու ավելացել են նոր համակարգեր, որը կարող ես ինչ-որ քառակուսի ստանալ, այնտեղ, չգիտեմ, եռանկյունի ստանալ, դրանք ահագին հեշտացնում են էլի գործը։ Շատ կարևոր դեր է նամանավանդ մանկական ներկայացումների ժամանակ, որտեղ լուսային էֆեկտներ եթե չեղավ, հաստատ այդ մանկական ներկայացումը չի նայվի։ Ամեն անգամ ներկայացումից առաջ կամ ներկայացման փորձերի ժամանակ, երբ որ լույս է դրվում, պետք է վարագույրները տեղադրվի։ Ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ոնց է ինքը աշխատում, ոնց է միանում։ Համակարգչային սիստեմայով է ինքը։ Լույսը, բաները վերևն է դրված շարժիչները, ինքը շարժիչներով աշխատում, իջնում, բարձրանում է։ Հիմա ես որ իջացնեմ, ինքը արդեն պետք է իջնի։ Առաջի շտանգետը ինքը իջավ։ Սա իջնում է, սենց բարձրանում է։ Ես վաղուց եմ աշխատում ու առաջ ձեռքով էինք այս ամենը անում։ Ներկայացումը վերջանալուց հետո վարագույրները փակվում են, դերասանը կարողանա բեմից դուրս գալ։